նպաստել Գյումրու երիտասարդության կյանքի որակի բարելավման ու հիմնախնդիրների լուսմանը։ Սա է Գյումրու երիտասարդական քաղաքականության մշակում և ներդրում ծրագրի նպատակը։ Այն իրականացնում է Գյումրու երիտասարդական խորհուրդ անկախ փորձագիտական խմբի և կոմպաս գիտահետազոտական, կրթական և խորհրդատվական կենտրոն հասարակական կազմակերպության կողմից։ Անցած տարի հետազոտելով Գյումրու երիտասարդության հիմնախնդիրները, բավականին լուրջ գիտական մեթոդաբանություններով, սոցիոլոգիական հարցումներով, փորձագիտական խմբերով մենք փորձեցինք հասկանալ, թե Գյումրիում երիտասարդությունը հիմնականում ինչ հիմնախնդիրներ ունի, որոնք է համարում առաջնայինները, և բնականաբար հաջորդ քայլը պետք է լիներ այդ հիմնախնդիրների լուծման ուղղությամբ քաղաքականության մշակումը։ Ծրագրի հիմնական նպատակներից մեկը մշակել քաղաքականություն, որն ուղղված կլինի երիտասարդության խնդիրների համապաշտպան լուծմանը։ Հետազոտություններն իրականացվել են ֆոկուս խմբային քննարկումներով տարբեր կառույցների ներկայացուցիչների հետ։ Այսօրվա ֆորումը այսպես վերջնականացնելու միտում ունի այդ բովանդակային դրույթները, փաստաթղթի, և մենք նախատեսում ենք, որ սեպտեմբեր ամսին արդեն կունենանք փաստաթղթի նախագծային տարբերակը, որը ներկայացվելու է տեղական ինքնակառավարման մարմիններին։ Ֆորումի հիմնական նպատակը առկա գիտելիքների հավաքված տեղեկատվության ներկայացումն է հանրության ավելի լայն շերտերին և նրանցից փորձել ստանալ հետադարձ կապ, որը մեզ կօգնի ընդհանուր ստացած բավականին լուրջ մեծ համախմբից գիտելիքի և ինֆորմացիայի ավելի կոնկրետացնել, նեղացնել և գնալ այն ուղղությամբ, որը կարող է հանդիսանալ հետագայում երիտասարդական քաղաքականության հիմնակարգը։ Կատարված հետազոտությունները ցույց են տալիս, որ երիտասարդների հիմնական խնդիրը գործազրկությունն է, ապա հաջորդում են այլ սոցիալական խնդիրներ։ Եթե ավելի գլոբալ նայենք, երիտասարդների ներկայացվածության որոշումների կայացման մեջ երիտասարդների ներկայացվածության լուրջ բաց կա, որը նույնպես հանդիսանում է մեր այս ընթացիկ գործընթացի հետաքրքրության առարկաներից մեկը։ Երիտասարդության ոլորտում հիմնախնդիրները Գյումրիում և Շիրակի մարզում ու առհասարակ Հայաստանի Հանրապետությունում բնականաբար շատ են։ Դրանց զուգահեռ կարող ենք նշել, որ մեր Հանրապետությունում ակտիվ բարձր ինքնագիտակցություն ունեցող երիտասարդների թիվը նաև շատ է։ Ուստի այդ երիտասարդների հիմնախնդիրները լուծելու և ոլորտի խնդիրները վերանայելու, լուսաբանելու համար շատ կարևոր են նմանատիպ ֆորումների անցկացումները ժամանակ առ ժամանակ։ Ծրագրի պատասխանատուները նշում են, խնդիրների լուծման մի քանի ուղղություն է մշակվում, որոնք տեղական ինքնակառավարման մարմինը իր ունեցած հնարավորությունների և լիազորությունների սահմաններում կկարողանա կյանքի կոչել։ Ալիս Հակոբյան, Նարակ Յուրեղյան, Օրագիծ։